Ողջույն, ողջույն իմ շատ սիրելի հետևորդներին, ողջույն նրանց, ովքեր հենց հիմա պատահաբար միացան իմ ալիքին ու նայում են իմ տեսահոլովակը։ Հուսով եմ բոլորդ լավ եք։ Եվ նաև կարոտել եք ինձ, այո, այո, կարոտել եք, ինչպես ես ձեզ, այնպես էլ դուք ինձ հաստատ կարոտել եք։ Սիրելիներս, արդեն քանի օր է շատ խառը վիճակի մեջ եմ։ Եթե մշտապես ինձ հետևում եք, տեսել եք, որ մի քանի օր խոհարարական անկյուններ էր իմ ալիքում, այսպես խառը վիճակների մեջ նախատոնական տրամադրությամբ, իհարկե աշխատանքային օրը ուրբաթորով վերջացավ, հիմա մեզ մոտ արձակուրդներ է, ես գտնվում եմ արձակուրդի մեջ մինչև հունվարի 5-ը, որքան գիտեմ այս տարի հունվարի 5-ից են դպրոցները սկսվելու։ Մի խոսքով սիրելիներս, կփորձեմ հանգստանալ։ Իհարկե YouTube-ը չի թողում, որ հանգստանաս, մտածում ես այսօր ի՞նչ է սահալովակ գծես, այսօր այս մի լավ բանը որ պատրաստում եմ, մտածում եմ, ասում եմ, բա չնկարեի իմ հետևորդներին ցույց տայ։ Ինչը հնարավոր է նկարել, նկարում եմ։ Ինչը որ չեմ ասցնում, ներող կլինեք սիրելիներս։ Դե տեսեք թե ինչեր եմ արել այն մարդիկ, ովքեր դեռ չեն նայել իմ տեսանյութերը, հղումները կթողնեմ, կարող եք նայել։ Քանի որ պատրաստած թե աղցանը, թե նրբաբլիթները նորություններ են եւ կհետաքրքրի շատերին։ Ես սիրում եմ անընդհատ նոր բաղադրատոմսեր փորձարկել եւ համեմատել, լավը կլինի, միշտ կպատրաստեմ, վատը կլինի, էլ չեմ պատրաստի։ Շատ հաջող ստացվող նրբաբլիթներ են, տեսեք ինչքան բարակ է, նուրբ է ստացվել, միջուկն եմ նոր ձևով լցոնել։ Եվ այս նրբաբլիթները կարելի ուտել թե կիտրոնով, թե թթվասերով։ Իսկ աղցանը նորից նորություն է, սիրելի հետևորդներ, նորից նայեք եւ պատրաստեք։ Կարծում եմ դա բոլորին դուր կգա։ Փորձարկում եմ էլի եւ շատ համեղ է, եւ հաջորդը ռոկոլի եմ ավելացրել, ռոկոլիով ինձ ավելի շատ դուր եկա։ Դե բնականաբար ինչքան ուզում է ասենք նոր տարվա հետ կապված այդ երուզերը քիչացնել, թեթևացնել, բայց հայերը, հատկապես Հայաստանի հայերի մասին է խոսքը, երբեք դա չեն վերացնում, այդ մրցավազքի մեջ են եւ բացի դրանից անպայման պիտի տեսակ-տեսակ հայկական ավանդական թե ընդհանուր ինչ որ կցանկանան նմանատիպ ուտեստներով զարդարեն իրենց սեղանները։ Բայց կարելի է թեթևացնել, սիրելիներս, սիրելի տանտիկիններ, կարող եք այդքան չտանջվել, մի քիչ փոխեք, միևնույնն է, ես չեմ կարծում, ես մի քանի անգամ այսպես հետազոտություններ եմ արել, հարցադրումներ եմ տվել շատ-շատերի ընտանիքներում, այդ սնունդը, այդ պատրաստած ամեն ինչը մնում է ընտանիքի անդամներին, դրսի ձեկած մարդիկ այդքան էլ չեն ուտում։ Ուրեմն ինչ եզրակացում, որ պատրաստեք այնքան, ինչքան որ դուք կկարողանաք ուտել, եւ երկու օրում դրանք չեն փչանա, քանի որ շատ աղցաններ հատկապես եւ ընդհանրապես ուտելիքներն էլ իրենց վիտամինները կորցնում են երկորից, չեն պահպանում։ Դե էլ ինչ իմաստունի, որ այդքան շատ պատրաստենք եւ արդեն ոչ վիտամինային սնունդ ընդունել, էլ չեմ ասում, որ արդեն հակառակ պրոցեսը գնա օրգանիզմը վնասելու համար։ Այն հարմար տարբերակը մսա տեսակներից, դա միայն հավի կրսկամիսն է, աշխատեք բոլոր աղցանները, դե չեմ ասում 10 աղցան պատրաստեք, 10-ն էլ հավի կրսկամսից, թեկուս 1 կամ 2 աղցան եք պատրաստելու, շատ ցանկալի է պատրաստեք հավի կրսկամսից, հեշտ մարսողական աղցաններ պատրաստեք։ Հիմնականում եթե կարող եք նաև հավի կրսկամսը չօգտագործեք, թեկուս հենց միայն բանջարեղենայի աղցաններ, որոնք մսի համադրության հետ համոզված են, որ մսով շատ բաներ եք պատրաստելու, շատ հարմար է մարսողության տեսանկյունից միշտ միսը բանջարեղենի հետ։ Եվ վերջապես այսօր ցույց եմ տալիս իմ զարդարածը, թե ինչպես եմ սենյակը տոնական դարձրել։ Իհարկե դրան պատուհանների վրա էլ ունեմ մաներ, նկարներ, այդպես պատկերներ փակցնելու, բայց քանի որ ցրտերը ինչ փակցրեցի, հիմա այսօրվանից մեզ մոտ տակացել է, հնարավոր է առաջիկայում նորից փակցնեմ, քանի որ արդեն պլյուս 10-12 եւ ավել են լինելու մեզ մոտ, այնպես որ այդ ցրտերի պահն էլ ավարտեցինք, այդ ցուրտն էլ անցկացավ։ Հիմա ես ցույց տամ ձեզ, տեսեք, հավանում եք, չեք հավանում, մեկնաբանություններում համոզված եմ դուք կգրեք ձեր կարծիքները թե աղցանի, թե նրբաբլիթի եւ թե
դեկորացիաների համար, թե ինչպես եմ զարդարել մեր սենյակը։ Տեսեք։ Ամեն տարի տարբեր ձևով եմ դասավորում, բայց քանի որ սենյակը փոքր էր, ասել եմ ձեզ, օգտագործում եմ որպես տոնածառ այս պալմայի ծառը։ Պալման բավականին մեծ է, մոտ 18 տարեկան երևի կլինի, եթե ոչ ավել, և ինձ համար հանդիսանում է տոնածառ։ Տոնածառի խաղալիքներն եմ կախել, բայց աշխատել եմ այդ կանաչ ճյուղերը շատ չվնասել։ Լույսերն է դե միշտ իրա վրա եմ փաթաթում, այսպես լույսերով շատ գեղեցիկ է։ Ներքևի մասը ծմեր պապիկներ, ծնե մարդը սայլ, ուզում եմ ձեզ ցույց տամ, իմ ճամպոնացի ընկերուհու նվերն է, սենց շարժում է, զանգակ է, ձայն է հանում, զանգի ձայն, սայլ այս ձևավորել եմ սեղանը։ Կարծում եմ շատ հաջող տարբերակ է, կարող եք դուք ինքներդ էլ անել, իհարկե ես մոմեր պիտի գնեմ դեռ, հավանական է կանաչ գույնի, դե որ այս տարվա գույնը կանաչն է, կանաչ, մոմեր ունեմ, ուղակի թարմ եմ ուզում վերցնել, պահարանի վերևն եմ այսպես դասավորել, մեջտեղի լամպը վառվում է, աչելի լամպը ձմեր պապը կվառվի, իսկ այս աշխատանքը աշակերտուի սենվիր է, դե իհարկե առանց նապաստակի էլ ինչ նոր տարի, սա էլ նապաստակին եմ բազմել էստեղ, և հիմա արդեն ցույց տամ, թե պատի վրա ինչեր եմ արել, այն փոքրիկ ձմեր պապիկն էլ էլի Հայաստանից եմ բերել, ահա, սա էլ պատի վրա եմ դեկորացիա արել, իսկ արդեն լույսերը դրել եմ բազմոցին, այսպես շատ գեղեցիկ է, տոնածառի լույսերի հետ ամբողջ սենյակը գեղեցիկ ձևավորվում է։ Երեկել ռուսական խանութից այս մի փոքրիկ առևտուրն էին կատարել։ Բացի այս հացերից, մնացածը բոլորը ռուսական խանութից են գնել։ Ռուսական խանութը շատ մոտիկ է, Ժորժան կենտրոնում է, և մեզ շատ մոտ է, խոզապուխտ ենք վերցրել, երշիկ և սալ։ Հայկական խանութ էլ կա, ուղղակի հեռու է գտնվում, իսկ այս ռուսական խանութում հայկական տեսական էլ կա, նաև լավաշեր, արդեն խտացած կաթը եփած և չեփած, սրանք էլ կաթնաշորեր են, այս 30% հանոցը շատ համեղ է, միշտ սմետանով այսպես խառնում օգտագործում ենք, մարինացված վարունգ էլի ռուսական համեղ է, թզի ջեմ և այսպես պեչենիների տեսակներ են, որ Կարենը շատ է սիրում։ Հիմա այսօր էլի որոշ գնումներ կանենք, ես տանը մենակ եմ, Կարեն աշխատանքից հետո կգնամ, մի փոքրիկ գնումներ կանի, սուրճ չունեմ, հիմա Սոֆիան գրել էր սուրճը կդնես ու մենք միասին կզրուցենք, սուրճ չունեմ, սուրճս այսօր առավոտյան վերջացավ, միջև Կարենը կհասցնի, համոզված եմ վաղը մենք սուրճի սեղանի շուրջ կունենանք բավականին հետաքրքիր զրույց։ Սա էլ այսօրվա առևտուրն է, մայոնեզ, կարելի ասել մածուն, թանով սպասեմ եփում, սուրճ, ալյուր, կարակ, թրաշվելու փրփուրենոր օբոր կանելուց ես շփոթել էի, լիքն էի դենթապել, ձու, թթվասեր, այստեղ ինչ ունենք, սա իմ սուրճն է, սա պանիր է, պանիրի տեսակ է, մի քիչ էսպես դեղնոտ որ լինում է, ես հավանում եմ, ամեն դեպքում շատ համեղ պանիր է, սա էլ իմ սուրճն է, իհարկի ես թունդն եմ սիրում, Կարենը կլասիկն է բերել, բայց ոչինչ, այս օճառներն էլ են շատ, համ հոտն է լավը, համ որակն է լավը, փափուկ, փոքրիկ պամիդորներ, նուռ և արդեն շոկոլադե կրեմ, ահա, այսքանը։ Պարզապես որ տոներն եմ մոտենում, ես ուզում եմ իմ հիշողության մեջ այսպես տպավորված պատմություններ կամ դեպքեր ձեզ հետ կիսվել, հուսով եմ դուք նույնպես կարձագանք եք, հատկապես իմ հասակակիցները, եթե անկեղծ լինեմ, ես նոր տարի ասվածը այդքան էլ չեմ սիրել, հիմա այսպես հանգիստ եմ վերաբերվում, ոչ թե որ միայն շատ եմ սիրում, չէ, քավլից, այդպես ինձ համար սա կարևոր տոն չի և արդեն շատերը երևի թե տոն օրերին ավելի են տխրում, մի տեսակ ուրախության հետ զուգահեռ իմ մոտ այսպես տխրելու պահ է առաջանում, չգիտեմ, ես գիտեմ թե ինչու է, սպասում եմ ձեր կարծիքներին, դուք արտահայտեք ձեր կարծիքները, թե ինչու է ձեզ մոտ էլ այսպես դինում, հատկապես ծննդյան օրերին, այսպես նոր տարվա օրերին այսպես է լինում, մնացած տոներին այդպես չի լինում ինձ հետ, բայց ինձ համար նոր տարիները միշտ տպավորվել են, հատկապես սովետի ժամանակաշրջանում, որ հեռուստացույցով ոչ մի նորմալ հաղորդումներ չէին լինում,
Միայն տոնական օրերին արդեն այդ դե իհարկե ռուսական, այնտեղ մի քիչ էլ հայկական հաղորդումներն էր, որոնք ռուսականացված էին, նմանատիպ, նման ոճի, նույն տիպի այդպես տոնական հաղորդումներ են լինում, իհարկե դրանք պարտադիր նայում էինք, ես իհարկե նայում էի, եւ արդեն տոնական այդ հաղորդումներից ագանյոկներն էին այնտեղ, ու իմ ամենասիրած արդեն պահը գալիս էր, երբ ագանյոկը վերջանում էր, դե իհարկե տնայցիները գնում էին քնում, ես միշտ դեռ ջահել ժամանակվանից գիշերները քիչ եմ քնել, եւ այդ ինձ համար լավ սիրված ժամանակահատվածը եղել է կեսգիշերից հետո, ագանյոկից հետո, երբ ցուցադրում էին արտասամանյան երաժշտություն, նմանատիպ երգեր, իմ սիրած ամեն դեպքում ռոք խմբեր, թեկուս բոլորին հայտնի Beatles-ներն էին այն ժամանակ մոդա, իտալական փառատոններից էին, Սոպոտ փառատոններից էին այդպես երաժշտական հատվածներ ցույց տալիս, մի խոսքով այն ամենը գիշերը ցուցադրված, որը որ դրսից էր, դրսի երաժշտություններ, շատ երգիչների, որոնք որ ցերեկով մենք չենք կարող, տարվա ընթացքում չենք կարող նայել, միշտ ցուցադրում էին գիշերը, նոր տարվա գիշերը 31-ից հետո, արդեն դե հունվարի 1-ն էր, որից հետո ցույց էին տալիս պարերը, պարահանդեսային պարերներ, գրժվում էի ժողովուրդ ջան, կլանված երկերը վերջացում է, հիմա պարահանդեսային այդ պարերն էին, այդ ամեն ինչ այդպես կլանված նայում է, գալիս էր արդեն լուսաբաց ժամը 6-ը, ու նմանատիպ լավ հաղորդումները արդեն ավարտվում էին, ու սկսում էին նորից շաբլոն ռուսական այդ ծրագրերը կամ հայկական շաբլոն ծրագրերը, միգուցե բան կար հիմա այս պահին ես չեմ հիշում, եթե իմ հասակակիցները իմ նման անկուն գիշերներ են անցկացրել եւ նայել են, արձագանքեք սիրելիներս, հիշեցրեք։ Դրանից հետո ժամը 6-ին, 6-ից քանից գնում է արդեն պարկում քնելու, իսկ արդեն ժամը 8-ը դեռ չեղած ուղիղ 8-ին արդեն մամաս գալիս էր եւ արթնացնում էր, վեր կացեք, քնածեք, ամոթ է, հեսա շուտով հարևանները մեր տուն կգան։ Դե գիտեք, այդ տարիներին հարևանները շատ են գալիս, ժամանակ 4 շքամուտք էր մեր շենքը, 4 շքամուտքից էլ պիտի գային, ու պատկերացրեք, սեղան էիր դու դնում, վերցնում, դե այդքան էլ չէին ուտում, հարևանների գալ գնալը սուտի խմում մի փոքր այսպես նախուտեստ էին վերցնում, ու դուրս էին գալիս, դե հիմա դե լվա այդ բաժակաման նորից կարգավորի, նորից դիր ու հաշվում է, ասում է, դե առաջի պայծեստից սա եկավ, սա եկավ, մնաց սրանք, երկրորդ պայծեստից սա եկավ, սա եկավ, լինում էր այնպես, որ ասենք 4-5 հոգով էին կամ մի քիչ խմբով էին գալիս, եթե ավելի լավ էր լինում, հարևանները վերջացրեցին, հիմա բարեկամները, բարեկամները, դե դուք տանը մնացեք, հիմա մաման պապան պիտի հագնեն, գնան բարեկամների տուն, այսպես էր նոր տարիներ ժամանակ լինում, բայց արդեն որ մի քիչ մեծացել էի, արդեն 9-րդ 10-րդ դասանում էի, ժամը 12-ը խփելուց հետո մեր դասանի ողորմածիկ Մուկալյան Արմենը, նա որն իմ բարեկամներ նաև, ինձ հորքուրի տղա էր գալիս, առաջինը նա գալիս էր մեր տուն, ինձ վերցնում էր, ու այդպես բանյո փողոց կար, մենք Մարքսի վրա ենք ապրում, շնորհավորում ենք երկուսով, արդեն բանյո փողոցը գնում ենք մեր դասընկերուների տները, այդպես խում այդ մոտիկ տարածքներում իհարկե գնում էինք, շնորհավորում էինք նոր տարին, ոչ հետո նորից վերադառնում էի ու նայում էլի բոլոր հաղորդումները, այնպես որ միշտ նայել եմ, հատկապես ինձ շատ դուր էր գալիս Դոյի Պոսլե Պալունիչի հաղորդումը, Մալչանովն էր շատ հետաքրքիր տղամարդ էր վարում, այն ժամանակ էլ շատ զարմանալի էր, որ նրա կինը իսպանուհի էր, դա ավելի էր այսպես ինտրիգային պահեր ստեղծում, իրելիներս նոր տարին այսպես իմ մոտ այսպես է ասոցացվել, դա մանկության հետ կապված հիշողությունը, իսկ արդեն երբ որ ես իմ առանձին ընտանիքն ունեի, այդպես առաջին հունվարի 1-ը նորից այդպես հարևաններ կգային, բարեկամներ, այդտեղ տեղի բարեկամներ են գնում, իսկ ամսի 2-ին պարտադիր գնում էին Կիրովական իմ հայրական ընտանիքը մամայի շնորհավորելու, եւ ես երբ որ գաթայի այդ խումբ ձեզ հիշում եք, էլի ասում եք, մամա շատ էր սիրում գաթա,
Շատ-շատ։ Ու որ սկզբից այդ խմորները, շերտավոր խմորները դուրս էին եկել դեռ 80-ական թվականից, միշտ պատրաստում էին, դե շատ բարձր, չէ՞, ասում ենք շատ բարձր գեղեցիկ է սեղանը, գեղեցկացում է, բայց մամաս որ տանում է, ասում էր, ինչի խորիս չես գցել, էլի ես գաթայի մեջ մի քիչ նորմալ խորիս գցի, չէ՞ որ կլոր գաթաները մեր հայկական ավանդակ ամուրանում են, ես խորիս շատ էի անում, հիմա այդ կլոր գաթայից հետո անցել էինք շերտավոր գաթաների, ու պարտադիր ես գաթան շատ պորցիաների էի թխում իմ շերտավոր խմորի մի հատ բաղադրատոմս ունեմ որ 12 գունդ էր լինում դե մենք էլ միշտ ընտանիքով քիչ են եղել ամուսինքին մի երեխա պատկերացնում եք հատկապես աղջիկս երբ որ ամուսնացել էր արդեն երկուսով էին մնացել դե քան թխածը մենք երկուսով խոչեինք ուտի Թեպտո գալիս էինք ամսի 3-ին արդեն իմ հարազատներն էին գալիս Վանաձորից կամ մոտիկ ինչ-որ բարեկամի ընտանիքներ, այդպես արդեն նոր կարողանում էինք նստենք, իրոք տոն անենք, ոչ թե ոտքի վրա այսպես արագ-արագ բաներ լիներ։ Ամսի 1-ին սովորություններ իմ դասարանի դասարանից անպայման մի 7-8 հոգի միշտ գալիս էին մեր նոր տարին շնորհավորելու։ Դա ինձ համար շատ հաճելի արարողություն էր։ Այ հենց այդ ժամանակվանից երևի թե ես սկսեցի նոր տարիները սիրել։ Մինչ այդ սովորական էի վերաբերում, բայց երբ որ գիտեի, որ իմ աշակերտները պետք է գան, այսպես ինչքան որ հնարավոր էր, այդպես պատրաստում էի, ինչքան որ հնարավոր էր գեղեցիկ բաներ էի պատրաստում, փորձում էի երեխաներին այսպես զարմացնեմ, տեսեք, թե ձեր դասղեկը ինչ համեղ-համեղ բաներ է պատրաստում։ Իմ Միչայելո ձեզ վերջերս, հենց իմ աշակերտներից մեկը Կևյան կոտլետ, որ ես պատրաստել էի բաղադրատում Սիմալիքում տեսել էր, հիշել էր, գրել էր այս կոտլետի, ձեր տանը 15 տարի առաջ եմ կերել։ Տարվա այսպես շեմին նախատոնական տրամադրություններով, տոնական հիշողություններով անց եմ կացնում, պարապ չեմ մնում, հետո ես կասեմ այսօր նաև ես ինչ եմ ասել, նախորոք չեմ ուզում ասել, հաջորդ նաև երեք վլոգում դա ցույց կտամ ձեզ, այսօր մի քիչ գաղտնիք է, քանի որ շուտ է, չեմ կարող բացահայտել այսօրվա իմ առած այդ փոքրիկ տեսահոլովակը, կպահեմ, հետո ձեզ կցուցադրեմ։ Այսպես սիրելիներս, հիմա վազում եմ օրվա ճաշ եփեմ։ Ահա, այս էլ ձմեռային հավեսով սուպ եմ եփել։ Սուպը առանց չոր ռեհանի ես չեմ պատկերացնում, իհարկե ձմեռային սուպերը, ձավար է, ֆրանսիական ձավար է, ձավարով սուպ, շատ համեղ սուպ է։ Ես մոտիվացնում եմ, տա աստված ամենակարևոր բանը Արցախում խաղաղություն լինի, հայ ազգի համար նոր պրոբլեմներ ու խնդիրներ չառաջանան, մի քիչ աշխարհը հիշի նաև այս խնդիրը, հուսանք որ 23 թվականին այդ բոլոր կոնֆլիկտները կլուծվեն։ Բայց ես անկեղծ ասած եկել եմ մի եզրակացության, ինչքան որ շատ ես խորանում այս քաղաքականության մեջ, այնքան որ իմանում, հասկանում եմ իմ տպավորությունը, որ սա մեծ թատրոն է։ Միայն հուսանք, որ խաղաղություն կգա մեր երկրին, խաղ երկնգիտակ կապրեն մեր հայ ժողովուրդը, ինչպես նաև մեր մանուկները, երեխաները։ Այնպես որ սիրելիներս, պատրաստում ենք թեթև համեղ ուտեսներ, սիրով, ուրախությամբ ենք դիմավորում, ինչ որ հնարավորություն կա, հեչ պարտադիր չէ, որ մրցեք, հեչ պարտադիր չէ, որ նայենք, թե ուրիշի ինչ արեմ, մենք էլ այդ նույնից անենք կաշվից դուրս գալով։ Ինչ հնարավորություն ունեք դուք ձեր հնարավորության սահմաններում, այդպես դիմավորեք։ Կարևորը մարդու հոգին է, սիրտն է, ուրախ լինի, մնացածը սուտ բաներ են, ժողովուրդ ջան, դուք միթե չեք համոզվել այդքանը, ամեն ինչ ձևական է ու սուտ է։ Կարծում եմ հիմա էլ հատկապես այդպիսի բան չկա, որ տարին մեկ անգամ դուք պատրաստեք, այնպես որ պատրաստեք քիչ, որպեսզի տեղավորվի սառնանում, եւ 2 օր, 3 օր, 5 օր հետո դրանք բոլորը չնետեք աղբարկղ։ Դե ինչ ասեմ սիրելիներս, լավ մնացեք, մնացեք ինձ հետ, գրկում եմ, բոլորից սիրում եմ, կգրեք, դուք ձեր կարծիքները կասեք, ինչ որ մի բան եթե մոռացել եմ, հիշեք, ինչ հարցեր որ ունեք, հիշեք, գրեք, որ տարեվերջյան ամփոփում վլոգ եմ անելու, շատ հնարավոր է ուղիղ եթեր անեմ, այդպես ավարտեմ տարին ձեզ հետ։ Ամեն դեպքում դեռ 2022-ն է իր իրավունքների մեջ,
դեռ 2022-ն է թելադրում մեզ ամեն ինչ, ֆուտբոլն էլ վերջացավ, ամենակարևոր բանը չասեցի, Ֆրանսիան չհաղթեց, ընկավ երկրորդ տեղ, շատ վատ սկսեցին խաղալ, Արգենտինան բնականաբար լավ էր խաղում, հետո մի տեսակ ոգևորվեցին, խաղի հաշիվը հավասարեցրեցին, որից հետո խաղը վերջացավ, լրացուցիչ խաղ ավելացրեցին, նորից հավասարացրին հաշիվները եւ արդեն 11 մետրանոց ուրեմն հարվածներով պարտվեց Ֆրանսիան եւ հայտի նման ֆուտբոլիստներ 11 մետրանոց չկարեցան խփեն, մեկը ծուր խփեց, մեկի խփածն է բռնեցին, այնպես որ սիրելիներս ոչինչ, դե խաղ է, սպորտ է, սպորտում միշտ մեկը հաղթում է, մյուսն էլ պարտվում է, բայց դե ամեն դեպքում էլի կեցեն, մենք ասում ենք ալելելո, ալելելո, էլի ապրեն արձիչային խումբը, հենց ֆուտբոլիստները, որոնք էլի աշխարում այդպես ներկայացան եւ հասան երկրորդ տեղ, ինչևէ սա երրորդ անգամը պիտի լիներ, որ հաղթեին, Արգենտինայի համար երրորդ անգամը, նրանք երրորդ անգամը դարձան աշխարհի չեմպիոն, Ֆրանսիան դեռ երկրորդ անգամն է, մի խոսքով սիրելիներս, անկանգնանալիս թե թիմին էր այսպես ասած երկրպագում, ֆուտբոլի հաշիվը ավարտվեց այդպես, Արգենտինան դարձավ 2022 թվականի հաղթողը, չեմպիոնը, կատարում էլ տեսակ, Մեսին էլ է սիրուն, այդ իրանց այդ փարաջայի է, ինչ է այդ խալաթներից գեց շեյխը, մի խոսքով ամենից շատ գեղեցիկ է, շոուն շատ լավն էր, թե բացումը թե փակումը, կարևորը գեղագիտական հաճույք ստացանք այդ գեղեցիկ միջոցառումից, դե ինչ ասեմ սիրելիներս, այսօրվա համար այսքանը, այսպես ամփոփում եմ, բարձր տրամադրություն եմ բոլորիդ նորից մաղթում, լավ մնացեք, մնացեք ինձ հետ, կհանդիպենք, պաչիկներ բոլորին, ահա, լույսերն էլ տեսեք, ոնց է շողշողում, լույսերը վառված է, հիշեցրեմ, ինձ հարց էինք տվել, հիմա կասեք նորից չավատեց, հարց էինք տվել այդտեղ լույսերի վիճակը, շողջ ջան, լույսերի վիճակը, որ ես ասում եմ, ամենտեղ լուսավոր է, Ֆրանսիայում ամենտեղ լուսավոր է, ամեն ինչ, փողոցի աֆիշաներից բռնացած խանութներ, պարզապես մարդկանց խնդրում են, որ ջերմաստիճանը բնականում եֆորտակացնում են, մի քիչ խնայեն, որպեսզի Ֆրանսիան կարողանա եվրոպական մյուս երկրներին ապահովի էլեկտրաէներգիա, թե չէ Ֆրանսիան եթե մնա ինքը ինքնուրույն իր վրա, ամեն ինչ նորմալ է, Ֆրանսիան այս պահին էլեկտրաէներգիա է մատակարարում Անգլիային, Գերմանիային, Իտալիային, եւ էլի երկու երկրների այս պահին չեմ հիշում, այստեղ պետք է գները բարձրացնեն, ամեն ինչ պիտի թանկացնեն, ինչպես բոլոր երկրներում սիրելիներս, դե ինչը որ չեն կարող փոխել, պետք է փնփնտան մեր տրամադրությունը փոխենք, մեր առողջության վրա ազդենք, ուրեմն եկեք չմտածենք, ինչ լինելու է պիտի լինի, եկեք մտածենք ինչ աշխատանք գտնենք, ոնց անենք որ աշխատենք, ինչ անենք որ լավ լինի, բարեկեցիկ ապրենք, աշխատելով, լավ սովորելով, լավ ծրագրեր կազմելով, դե հիմա հաստատ ցտեսություն բոլորին, լավ մնացեք, ինձ հետ կհանդիպենք հաջորդ վլոգում։